Երևանում դեկտեմբերի 27-ի երեկոյան սկսեց ձյուն տեղալ, որը շարունակվեց ողջ գիշեր։ Առատ տեղումների հետևանքով մայրաքաղաքի մի շարք փողոցներ ու բակեր դարձան դժվարանցանելի։ Արձանագրվեցին ճանապարհատրանսպորտային պատահարներ և խցանումներ։ Չնայած այն հանգամանքին, որ քաղաքային իշխանությունների հավաստմամբ համապատասխան ծառայությունները նախապես պատրաստ էին ձյան տեղումներին, իրականացվում էին շուրջօրյա ձնամաքրման և ճանապարհների մշակման աշխատանքներ, իսկ իրավիճակը գտնվում էր վերահսկողության տակ, առավոտյան քաղաքում ստեղծված պատկերը բազմաթիվ հարցեր առաջացրեց, ինչպես և նախորդ տարի։ Արդյոք ձնամաքրման աշխատանքները պատշաճ են իրականացվել։ Armenia Today-ը հարցում է անցկացրել մայրաքաղաքում, քաղաքացիներից հետաքրքրվելով, արդյոք գոհ են ձնամաքրման աշխատանքներից։ Հա, շատ գոհ եմ։ Մայթերը, ճանապարհները մաքրված են։ Հոյակապ է։ Սառուստները ճանապարհ։ Իսկ մայթերը։ Նորմալ է։ Չէ, ոչ մի բանից գոհ չեմ։ Մաքրում են էլի, ինչքան կարողանում են, էնքան անում են էլի։ Ճանապարհները արդյոք սառույց Հա, է, չէ։ մայթերը։ Չէ, մայթերը հա, բայց ճանապարհները ոչ։ Ես ոչ մի բանից գոհ չեմ։ Մայթերը, Որտեղ չեմ տենում։ Աչուր է որ մաքրել են։ ճանապարհները, մայթերը մաքրած չեն։ Էս մաքրած է։ Հա? Էս մաքրած է համարվում։ Չէ, չէ։ Ես շատ հեռվից եմ գալիս, էլի մաքրած չի։ Գոհ եք ձնամաքրման աշխատանքներից։ Ոչ։ Ինչու՞։ Ինքներդ չեք տեսնում։ Այսօր նենց լավ եմ գիտեմ, հա։ Այս պահին ոչ, որտեղ սահում եմ, մայթերը այդքան էլ լավ վիճակում չեն։ Իսկ ճանապարհները։ Ճանապարհները հալված է, նորմալ է, վատ չի։ Բակերն են սարսափելի վիճակում։ Բակերը խայտառակ վիճակում են։ Միջին, միջին կարգի։ Որտեղ է մաքրված։ Տեղ կա մաքրել են, տեղ կա չեն մաքրել, միջին որակ։ Ես իմ առաջի անգամ եմ դուրս եկել, չգիտեմ, չէ, ոչինչ, լավ է էլի։ Այդքան դժվար չի, բայց ոչինչ։ Կա տեղ, որ մաքրած է, կա տեղ, որ մաքրած չի։ Որտեղ մաքրած չէ։ Երևի Չերեմուշկի կողմերն են, էլի, ոնց որ ինձ թվաց այդ հիվանդանոցի մոտերը։ Հա, մնացածը սա մաքուր է, լավ է։ Իսկ մայթերը, բակերը Հա, մաքրված են։ բակերը չեմ կարող ասել, որովհետև ես ՍՄՆ-ից եմ ելել, աշխատանքից չեմ կարող ասել, էլի։ Հիմա Դա կգնամ, այսօր չէ, կտեսնեմ։ այս օրերի ընթացքում։ Հե, օրինակ, մեր հայաթները մաքրած է, աղ են ցանել։ Առավոտյան գնացի, շատ աղ էին ցանել, թաղապետարանով բան, լրիվ, չէ, մաքրում են։ Չէ, նայում ես լավ է։ Որտեղ է սառած ավելի շատ մայթերը, ճանապարհները։ Մայթերը, ճանապարհները լավ է։ Ճանապարհները շատ լավ է։ Իսկ բակերը։ Բակերը չէ։ Բակերին ուշադրություն չեն դարձնում։ Ոչ, ոչ։ Ինչու՞։ Սախ սառուց է։ Էս հա մեքենաները որտեղ գնում գալիս են, դա ես իմ երևի հալել է, ինչ արել, տաքացրել են, աղ են լցրել, բայց իսկ այստեղ մանավանդ որ սենց թեքվակ մի քիչ էս կողմերը կտնակ, որ սախ սառուց է։ Ես չէի ասի, շատ գոհ չեմ։ Որտեղ մաքրած չէ։ Մայթերը երբեմն, երբեմն մետրոյի տակը նայեցի մաքրված չէր, որ պետքա գեղեցիկ մաքրվի, մարդիկ չընկնեն։ Էդ ա, ուրիշ բան չէ։ Երևի չեն հասցնում, կանեն։ Շատ։ Ոչ, Ինչու՞։ որտեվ լավ չեն մաքրում։ Ոչինչ։ Այդքան չէ։ Ոչ։ Ինչու՞։ Դուք նայեք։ Ոչ, Ինչու՞։ որտեվ էս վիճակն ա տիրում։ Սառույց է ամբողջ փողոցները, ոնց կարող են գոհ լինել։ Իսկ բակերը։ Բակերն էլ ա սառույց, մանավանդ Շենգավիթ համայնքը։ Գիտեք, այս կենտրոնական մասերը ինչ որ մի չափով ասենք անեն, բայց այն կենտրոնայինից այն կողմից եմ գալի, ահա որ վատ վիճակ է։ Սառած, ընդհանրապես ոչ մի բան արած չի, մանավանդ Շենգավիթ իջնող ճանապարհը մետրոյի, որ իջնում է, խայտառակ վիճակ է։ Իսկ բակերում։ Բակերի մասին է ընդհանրապես խոսքը։ Բակերն էլ երեխեք արդեն խաղացել են իրան, իրան արդեն սառել է, կպել է գետին, դե մարդիկ էլ ասում են երևի ոտի հետ կգնա, երեխեքը կմաշացնեն, քաղաքապետարանը իր համար հանգիստ նստած է, մենակ ասում են լոճվել եք։ Ամոթ լրա, վերջի վերջո մայրաքաղաքի ախր լոճվել ես, ո՞րն է, լեքսիկոնդ գոնե փոխի, համար ամոթել է։ Ես չեմ նկատել, որ աշխատանք տարվի ձնամաքրման։ Ճանապարհները մաքրած լինեն կամ մայթերը։ Այդքան էլ չէ, ճիշտն ասած, այդքան էլ գոհ չեմ։ Իսկ բակերում աշխատանքներ արվել են ձնամաքրման։ Չեմ նկատել, ճիշտն ասած։ Ոնց քայլում ենք զգուշորեն, այնպես քայլում ենք։ Նկատել եմ խանութների մոտ մաքրում են եւ այլն ու այդքանը։ Ուրա մաքրման վախենում եմ քայլեմ, ոտերս լրիվ թուլացել ա վրես։ չենք տեսնում, գոնե մայթերը մաքրեն, հազիվ ենք քայլում, հիվանդ մարդ ենք։ Ընկնենք, ընկնենք հիվանդանոցով ա մեր տերը, բժշկություն է չկա նորմալ։